Ոտնաթաթի հետ կապված խնդիրները մարդկությանը անհանգստացրել են դեռ վաղնջական ժամանակներից։ Պոդոլոգիական խնդիրների առաջացման պատճառները կարող են շատ տարբեր լինել, սկսած անհարմար կոշիկից մինչև օրգանիզմի տարաբնույթ հիվանդություններ։ Այժմ գտնվում ենք Հելիոս բժշկական կենտրոնում, որը զբաղվում է էսթետիկ բժշկությամբ եւ մաշկաբանությամբ, ինչպես նաեւ պոդոլոգիայով։ Պոդոլոգիական խնդիրների մասին այսօր կզրուցենք Հելիոս բժշկական կենտրոնի պոդոլոգիայի բաժնի ղեկավար, բժիշկ մաշկաբան Լիլիա Սարգսյանի հետ։ Իդեպ հավելեմ, որ կենտրոնը առաջինն էր, որ Հայաստան բերեց պոդոլոգիայի պրակտիկան, որի նախահայրն է Գերմանիան, ինչպես նաեւ կենտրոնը պոդոլոգների հայկական ասոցիացիայի հիմնադիրն է։ Ողջույն Տիկին Սարգսյան։ Բարև ձեզ։ Կխնդրեի պարզաբանեիք, ինչ է իրենից ներկայացնում պոդոլոգիան։ Պոդիատրիան դա բժշկության մի մեծ ճյուղ է, որը զբաղվում է սրունկների և ոտնաթաթի խնդիրներով, իսկ պադոլոգիան հանդիսանում է պոդիատրիայի նոր ստեղծված բավականին երիտասարդ, բայց շատ արագ աճող, նորարարական, նեղ մասնագիտացված ճյուղ, որը զբաղվում է կոնկրետ ոտնաթաթով և եղունգներով։ Պատոլոգիան հնարավորություն է տալիս ախտորոշել բազմաթիվ խնդիրներ և հիվանդություններ ոտնաթաթի և եղունգների, կանխարգելել հետագա բարդացումը, կատարել ճիշտ բժշկական մշակում ոտնաթաթի և եղունգների և կազմակերպել ճիշտ տնային խնամք ցանկացած խնդրի դեպքում։ Տեղյակ եմ, որ Հելիոս կենտրոնն իրականացնում է նաև պոդոլոգիական ուսուցման դասընթացներ։ Ունեք արդեն շրջանավարտներ։ Հելիոսը, ինչպես դուք նշեցիք, առաջինն է Հայաստան վերել պադալոգիան, հիմնել է, կառուցել է պադալոգիայի առաջին կենտրոնը, կառուցումի նկատիչում եմ շենքի կառուցում, այլ իրոք հատ-հատ կառուցել է պադալոգիան Հայաստանում, հիմնել է ասոցիացիան և պարզապես չէր կարող չունենալ ուսումնական կենտրոն։ Մենք կրթում ենք ցանկացողներին, իսկ ցանկացողները հիմա շատ-շատ են, ոնց որ տեսնում եք Հայաստանում պադալոգիան բավականին մեծ վերելք է ապրում, նոր կենտրոններ են անթատ բացվում և մասնագետի պահանջարկը շատ մեծ է։ Բացի այն, որ դասընթացները անցնում են մեր կենտրոնում, մեր մասնագետների կողմից, մենք նաև ժամանակ առ ժամանակ հրավիրում ենք արտերկրից մասնագետներ, ունեցել ենք Գերմանիայից մասնագետ, վերջերս Գարնանը մեզ մոտ էին Մոսկվայի ՊԴ ինստիտուտի շատ բարձր որակավորման պատոլոգներ, որոնք նույնպես սովորեցրեցին թե մեզ, թե ցանկացողներին այլ հիմնարկներից։ Մասնակցել ենք ամռանը Ուկրաինայի ամենամյա պոդոլոգների կոնֆերանսին։ Մի խոսքով փորձում ենք և կրթել, և ինքներս կրթվել, որպեսզի միջազգային ստանդարտներին համապատասխան լինենք։ Իսկ ինչ կապ կա մաշկաբանության և պոդոլոգիայի միջև, որ մաշկաբանական խնդիրներին են ամենից հաճախ բախվում պոդոլոգները։ Պոդոլոգիան շատ ծերտ կապված է մաշկաբանության հետ, բազմաթիվ մաշկաբանական խնդիրներ, հիվանդություններ, թե սնկային, թե վիրուսային և թե բակտերիալ դրսևորվում են հենց ոտնաթաթի մաշկի և եղունգների վրա։ Նաև եղունգների բազմաթիվ դեֆորմացիաները հնարավորություն են տալիս մաշկաբաններին ախտորոշման մեջ ճիշտ որոշում կայացնել, այսինքն եղունգների այդ խնդիրները դիագնոստիկ նշանակություն են ունենում հիվանդության ախտորոշման մեջ։ Իսկ հանդիպող հիվանդություններից շատ են սնկային ախտահարումները, գործնուկները, դիաբետիկ ոտնաթաթի ժամանակ բազմաթիվ էրոզիաները և այլն։ Իսկ ինչպես կարող է այցելուն իր մոտ կասկածել մաշկային սնկի գոյության մասին։ Այցելուն կարող է կասկածել, եթե ունի քոր, եթե ոտնաթաթի մաշկի քոր, միջմատային քոր, եղունգների գույնի փոփոխություն, ձևի, եղունգի հաստեցումը կարող է ահազանգ լինել, փշրվածությունը, բայց նշեմ, որ փշրվելը եւ հաստեցումը դա դեռ չի նշանակում, որ եղունգը ախտահարված է սնկով։ Եվ երբ այցելուն իր մոտ նկատում է որևէ մի խնդիր, պետք է անպայման դիմի բժիշկի,
ինքնուրույն պետք չի գովազներին հետևելով կամ հարևանների խորհրդին հետևելով դեղորայք օգտագործել, այցելուն դիմում է բժշկի, բժիշկը ախտորոշումը կայացնում է միայն լաբորատոր հետազոտության հիման վրա եւ արդեն կատարում է բուժում, բժիշկը որոշում է տվյալ պացիենտի մոտ ըստ վաղեմության հիվանդության, ըստ եղունգների քանակի ախտահարման կամ հենց եղունգի ախտահարման չափսի, արդեն տեղային թե համակարգային բուժում եւ նաեւ մեզ մոտ օգտագործվում է լազերոթերապիան, շատ ակտիվ ազդեցություն է թողնում սնկերի վրա, բարձրացնում է ջերմաստիճանը եւ սնկերի համար անբարենպաստ պայմաններ է ստեղծում։ Իսկ ինչպես է փոխանցվում սունկը, ոտնաթաթի սնկի մասին է խոսքը։ Ոտնաթաթի սունկը փոխանցվում է կոնտակտային ճանապարհով, այսինքն հիվանդի հետ շփման հետևանքով, բայց պետք է լինեն նախատրամադրող գործոններ, ինչպիսին են գերքրտն արտադրությունը, հարթաթաթությունը, միջմատային նեղ տարածությունը, նաև դիաբետը նախատրամադրող գործոն է, ինչպես նաև անձնական հիգիենայի կանոնների չպահպանելը, օրինակ երբ օգտագործում են լոգանքի սպունգը համատեղ երկու հոգով։ Ներկայում ժամանակակից բժշկությունը կարողանում է համատեղել ավանդական բժշկությունը ժամանակակից մեթոդների հետ։ Ինչպիսի մեթոդներ եք կիրառում դուք պոդոլոգիական մաշկային խնդիրների լուծման համար։ Նորարարական մեթոդներից մեր կենտրոնում կիրառվում է լազերոթերապիան, կիրառվում է պլազմոթերապիան, որոնք իրենց ուրույն տեղն են գտնում մաշկային խնդիրների, թե ոտնաթաթի, թե եղունգների բուժման հարցում, եւ նաեւ դերմատոսկոպիան, որը հնարավորություն է տալիս ճիշտ ախտորոշել հիվանդությունը եւ նորագոհացությունները, եւ ըստ այդմ արդեն հետագա բուժման պլանը կազմակերպել։ Քանի որ մաշկը, ինչպես ասում են, մեր օրգանիզմի հայելին է, կարող եք ոտնաթաթին նայելով եզրակացություն անել օրգանիզմում տեղի ունեցող խնդիրների մասին, օրինակ դիաբետիկ ոտնաթաթեր, էկզեմա, լարթի հետ կապված խնդիրներ։ Այո, իհարկե, ոտնաթաթին նայելով կարող ենք ախտորոշել բազմաթիվ խնդիրներ եւ ուղղորդել համապատասխան մասնագետի խորհրդի եւ հետագա բուժման, ինչպիսին են ոսկրահոդային դեֆորմացիաները, տարբեր վարուսային, վալգուսային դեֆորմացիաները, իհարկե դա պաթոլոգը չի ախտորոշում, հասկանում է, որ նման խնդիր կա եւ ուղղորդում է համապատասխան մասնագետը, արդեն զբաղվում է այդ խնդրով։ Իսկ եղունգներին նայելիս կարող ենք կասկածել այնպիսի խնդիրների մասին, որոնք կապված են սիրտանոթային համակարգի հիվանդությունների հետ, վահանաձև գեղձի հիվանդությունների հետ, անգամ կարողանում ենք արյան խնդիրներ պարզաբանել եղունգներով, գեմոգլոբինի պակասն է շատ լավ երևում եղունգների վրա, եւ հենց բուն մաշկային հիվանդությունները ախտորոշելիս։ Քանի որ շաքարային դիաբետը բավականին տարածված հիվանդություն է մեր բնակչության շրջանում, կցանկանայի ավելի մանրամասնեիք, ինչ նախանշաններ կան շաքարային դիաբետի դեպքում եւ ինչ մոտեցում է ցուցաբերվում։ Դիաբետիկ ոտնաթաթ համախտանիշը դա մի մեծ լուրջ թեմա է եւ մաշկաբանության եւ պաթոլոգիայում, եւ իր մեջ ներառում է նեյրոպաթիաները, անգեոպաթիաները, որոնք առաջանում են երկարատև դիաբետով հիվանդների մոտ, որոնք ինչ-ինչ պատճառներով կամ չեն բուժվել կամ ստացել են ոչ ճիշտ, ոչ գրագետ բուժում, որը հանգեցրել է այ հենց դիաբետիկ ոտնաթաթ համախտանիշին։ Այս խնդրով պետք է զբաղվեն ոչ միայն մաշկաբանը, այլ համատեղ էնդոկրինոլոգը, անպայման տրավմատոլոգը, պաթոլոգը եւ իհարկե սոնոգրաֆիան է շատ մեծ հնարավորություն տալիս ախտորոշման մեջ, այսինքն ոչ թե ախտորոշման, այլ հետագա քայլերի համար, եւ դուպլեքս հետազոտությունը հնարավորություն է տալիս աստիճան ախտահարվածության որոշելու։ Այ շատ ժամանակ մարդիկ լուրջ չեն վերաբերվում դիաբետին կամ որոշ պատճառներով չեն էլ գիտակցում, որ իրենց մոտ դիաբետ է, եւ դա հանգեցնում է լուրջ խնդիրների, մինչեւ անգամ ամպուտացիայի մատի կամ ամբողջ ոտնաթաթի։ Մենք ունեցել ենք կենտրոնում դեպք, երբ մեզ դիմել է մարդը, որը անգամ չէր էլ պատկերացնում, որ իր մոտ կա դիաբետ, եւ արդեն ֆալանգների նեկրոզով եկել էր մեզ մոտ որպես պաթոլոգի օգնության, բայց պաթոլոգը կամ մաշկաբան այդ դեպքում ոչ մի արդեն անելիք չունի եւ հիվանդը արդեն մեր կենտրոնի կողմից ուղղորդվել է վիրաբուժական միջամտության։
դիաբետիկ ոտնաթաթի ժամանակ շատ մեծ նշանակություն ունի նաև պոդոլոգիական ճիշտ բժշկական մշակումը և հետագա տան խնամքը։ Շնորհակալ եմ բժշկուհի սպառիչ պատասխանների և ինֆորմատիվ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ այս կարևոր թեմային անդրադառնալու համար։